Այն ամենից հետո ինչ անում է Փաշինյանը, հունիսի 7-ին նորից կստանա ժողովրդի քվեն, ինչ եք կարծում։ Շանսը ես երկու տարբերակ կա, եւ ընտրվելու եւ չընտրվելու։ Չընտրվելը կախված է ժողովրդից։ Ես ինչքան հասկանում եմ, ժողովուրդը բացարձակ նեգատիվ տրամադրված է Փաշինյանի նկատմամբ։ Ինչքան հասկանում եմ։ Երկրորդ տարբերակը որ կընտրվի, դա 50-50 եմ ասում ես, որովհետեւ կան պետական լծակներ, կան խարդախություններ, որ պետական լծակներով միշտ կարող են անել, ինչը մենք տեսել ենք արդեն։ Ես չեմ կարծում, որ իր վարկանիշը այդքան բարձր կլինի, ուղղակի։ Եթե մեր ժողովուրդը չգնա ընտրությունների, կընտրվի, պետք է մարդը հասկանա, որ վտանգի տակ ենք, Փաշինյանը մնաց, երկիր չենք ունենա, երկիր չունենանք, ուրեմն կդառնանք բոմժ բոլորս, դուրս կգանք, կթողնենք երկիրը ու կգնանք։ Ծիծաղալով, չգիտեմ, ուղեղն անջատած, դուրս ա գալիս ժողովրդի մեջ, ինչ ես ուզում դրանով ասես, ինչ ես ուզում դրանով ասես, բառաբան ես նվագում, եսի մինչեր ես անում, մարդու ծիծաղ ա գալիս, ես զարմացած եմ, չգիտեմ, այո, ես վիրավորված եմ որպես հայ կին, Հայաստանի քաղաքացի, որ մենք ունենք նման վարչապետ։ Նա վարչապետի տեսք անգամ չունի։ Ես ճիշտ եմ ասում, նա ղեկավարի տեսք անգամ չունի, առաջի հերթին մարդու երբ որ նայում են, ի՞նչն ա գայթակղում, արտաքին տեսքը, չէ՞։ Նա էդ էլ չունի, նա ամեն ինչից զրկված է։ Արդար ընտրություններն էլ կարելի է ինդիմադիրին ասած։ Թող ով որ ընտրի, թող ժողովրդի բարելավի, պատերազմը չլինի։ Էդ է կարևոր, ժողովրդի ուզածն էդ է։ Հույսը դնի, ով որ չի ասում պատերազմ կլինի, ով որ ասում SS կլինի, նրա վրա դնի։ Իսկ մեր Նիկոլը, մեր Փաշինյանը ասում է, եթե ես չընտրվեմ, անպայման պատերազմ կլինի։ Իսկ դու ո՞րից ես իմանում, որ պատերազմ կլինի։ Ուրեմն քեզ ասել են, չէ՞։